Արամ Վարդևանյան, Հայաստան խմբակցությունը նախագահի թեկնածու առաջադրել, չառաջադրելու հարց քննարկել է, թե ոչ։ Եկեք այսպես ձևակերպեմ, այդ քննարկումների սկիզբը ազդարարվել է Երևանից, որոշակի քննարկումներ կան, բայց բոլոր դեպքերում հաշվի առեք, նոր է այդ պրոցեսը սկսել, քանի որ Երևանից է միայն արձանագրվել, որ Արմեն Սարգսյանը այլևս Հանրապետության նախագահ չէ, Արմեն Սարգսյանը որպես նախագահ ուներ բոլոր հնարավորությունները 7 օրյա ժամկետում, օրինակ հետ վերցնելու իր հրաժարականի դիմումը, որի պայմաններում այդ ժամանակատվածը օգտագործել քննարկումների համար, այդքան էլ ճիշտ եւ տրամաբանական չէր, որովհետև ստացվում է այն կլիներ որևէ կերպ չարդարացված։ Նաև դա ինստիտուտի նկատմամբ հարգանքի կարևոր բաղադրիչներից մեկն է։ Կարծում եմ առաջիկայում մի կարճ ժամանակահատվածում մենք հանրությանը կտեղեկացնենք ի վերջո ինչ տրամաբանությամբ է ընթացել քննարկումը եւ արդյունքների մասին։ Այնուամենայնիվ չեք բացառում, որ թեկնածուք առաջադրեք։ Այս փուլում բացառել որևէ տարբերակ, այսինքն առաջադրման կամ ոչ առաջադրման, հնարավոր չէ։ Քննարկումներ են, բայց նորից եմ ասում, նոր սկսված քննարկումներ են, հետևաբար գնահատականներ տալ այս փուլում դեռ վաղ է։ Իսկ քննարկվել է պատիվ ունեմի հետ միասին ընդդիմությունը, այդ միասնական թեկնածու ներկայացնի նախագահի։ Առանձին այդպես կարելի ասել վերջնական քննարկումների փուլ, նորից եմ ստիպված կրկնել այն, որ Երևանից է պրոցեսը սկսել, այդպիսի պրոցես դեռ արկա չէ այդ վերջնական քննարկելու դրամաբանության մեջ, բայց դուք տեղյակ եք, բազմաթիվ դեպքերում ընդդիմությունը միասնական դիրքորոշմամբ է հանդես եկել, եւ ես հիմքեր չեմ տեսնում, որ այս դեպքը լինի բացառություն այդ տեսանկյունից եւ այլն։ Հետեւաբար դուք մի շարք դեպքերը գիտեք, թե օրենսդրական նախաձեռնությունների, թե քննիչ հանձնաժողովի գործունեության, մենք համատեղ նախաձեռնություններ ներկայացրել ենք պատիվ ունեմ խմբակցության հետ, սա է իրավիճակը։ Անդիմադիր խմբակցությունները ինչ դիրքորոշում ունեն ԿՊ-ի ներկայացրած նախագահի թեկնածուի վերաբերյալ Վահագն Խաչատուրյանի։ Այստեղ մեկ խնդիրը ես կարող եմ ներկայացնել, հետագայում արդեն խմբակցությունը, կարծում եմ նաև մյուս խմբակցությունն էլ եւս կներկայացնեն իրենց ընդհանուր դիրքորոշումը, բայց կա մեկ պարզ հանգամանք, որ առաջադրված թեկնածուն չի համապատասխանում Սահմանադրության այն պահանջին, որը ներկայացվում է նախագահային լիազորությունները իրականացնելու փուլում, այն է լինել անաչառ, ղեկավարվել համաժողովրդական եւ համապետական շահերով։ Նման պայմաններում, երբ թեկնածուն ինքնին հանդիսանում է գործ դիր իշխանության թիմի անդամ, բարձրաստիճան պաշտոնյա, արդեն իսկ խոսել այդ կարգավիճակից հանդես գալու մասին մի ամտություն է։ Ստացվում է մարդը կամ պետք է դավաճանի իր թիմին, կամ պետք է, կարելի ասել, այլ մի մոտեցում որդեգրի, որը օրինակ համերաշխությունն է գործադիր իշխանության հետ։ Երկու դեպքում էլ խնդիր կա։ Դրա համար է հենց Սահմանադրության տրամաբանությունը այն, որ պետք է լինի իսկապես անկախ անաչառ անձ Հանրապետության նախագահի թեկնածուտը, չափազանց կարևոր։ Այս դեպքում այդ պահանջը չի բավարարվում։ Պարոն Վարդևանյան, իշխանությունը հույս է հայտնում, որ Վահագն Խաչատուրյանը կարող է ներդաշնակ թեկնածու լինել եւ նաեւ համերաշխություն դրսեւորել բոլոր կողմերի միջեւ։ Ինչ է կարծում, հնարավոր չէ այս քայլը կատարել։ Իսկ այդպիսի հույս հայտնում են ելնելով ինչ հանգամանքից, որ օրինակ Վահագն Խաչատուրյանը հանդիսանում է գործադիր իշխանության թիմի անդամ, նախարարի պաշտոն զբաղեցնող, ով ենթադրենք 6-7 ամսվա ընթացքում, որ գործադիր իշխանությունը նիստեր է ունենում, կառավարության բոլոր նիստերին մասնակցում է եւ միշտ դրական է մոտենում բոլոր նախաձեռնություններին, այդ պայմանում ինչպես պետք է օրինակ ինքը հիմա որոշի հակադրվել, հասկանում եք, այդպիսի կարծիք հայտնելուց հիմքերն է պետք ունենալ, իսկ հիմքը ո՞րն է այս դեպքում։ Ի վերջո, եթե թեկնածուն լիներ իրապես անկախ անաչառ անձ, այդ ժամանակ նման հույս հայտնելը կունենար հիմք։ Իրենք առաջադրել են իրենց գործադիր իշխանության, որը եւ քաղաքականությունն է իրականացնում, բոլոր այն խնդիրներով հանդերձ, որոնք մենք տեսնում ենք, այդ թիմի անդամի։ Ինչպես պետք է այդ թիմի անդամը լինի անկախ։ Իսկ ինչպիսին պետք է իր կարգավիճակը լինի այս պայմաններում։ Լինելու է բնականաբար թիմի տեսանկյունից համերաշխություն ապահովող, բայց մեկ քաղաքական թիմի։ Իսկ մեկ քաղաքական թիմի նախագահի թեկնածու է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարը նշեց, որ գովելի է, որպեսզի ընդդիմությունը եւս ընտրի իրենց թեկնածուին, եւ այսպիսի մի միտք արտահայտեց, ասեց, որ սա հնարավորություն է եւ կարող է սիմվոլիկ նշանակություն ունենալ ազգային ժողովի ընդդիմադիր падգամավորների համար, որպեսզի նրանք շատ են հայտարարում, որ պետականամետ են, իշխանություն են աշխատում, եթե ընտրեն իրենց թեկնածուին եւ սա ցույց կտա իրենց պետականամետ լինելու հանգամանքը։ Վերջո, եթե ընտրություններ լինի, Հայաստան խմբակցությունը կընտրի Վահագն Խաչատուրյանին։
Դուք ուղղակի մի բան հաշվի առեք, ես արդեն իսկ այդ հարցին պատասխանեցի, եթե մենք խոսում ենք պետականամետ, պետության շահերից բխող գործողությունների համար, կարծես թե առաջին քայլը սահմանադրության պահանջները հարգելն է, ակնհայտ բան եմ ասում, եթե թեկնածուն ինքնին անկախ չէ, անաչառ չէ, չի կարող լինել անկախ ու անաչառ, չի կարող լինել իր այսօրվա կարգավիճակից ելնելով այնպիսի կարգավիճակում, որ առաջնորդվի համաժողովրդական, համապետական շահերով, նման պայմաններում, ինչպես է նման դիրքորոշում ներկայացվում, իսկ եթե թեկնածուն լիներ այնպիսին, որ օրինակ քաղաքական թիմի անդամ չէ, իսկ կները քաղաքական թիմի անդամ լինելու ամենաբարձր կարգավիճակներից մեկը նախարարի պաշտոն զբաղեցնելն է, դրանից ավելի բարձրը փող վարչապետ կամ վարչապետի պաշտոն զբաղեցնել է գործադիր իշխանության տեսանկյունից, այսինքն էլ ինչ տրամաբանությամբ մենք պետք է խոսենք, խոսում ենք մարդու մասին, որը կոնկրետ քաղաքական թիմի քաղաքականությունը իրացրել է այսքան ամիս, որևէ առարկություն չի ունեցել, չի հանդես եկել ինչ-որ անաչառ նախարարի դիրքերից, հանդես է եկել նախարարի դիրքից քաղաքական թիմի, հիմա ստացվում է ինքը կոնկրետ քաղաքական թիմի նախարարից վերածվում է հանրապետության նախագահի թեկնածուի, սա չէ սահմանադրության պահանջը, սա չէ սահմանադրության տրամաբանությունը։ Եթե չեմ սխալվում, նաև ընդդիմության ձայներն է պետք, չէ, առաջին փուլով, որպեսզի նախագահի թեկնածուն ընտրվի, այս դեպքում ինչպես այդ ընթացակարգը տեղի ունենալու, եթե օրինակ ընդդիմությունը դեմ քվեարկեց։ Սահմանադրության պահանջը 3/4 հանրապետության նախագահի ընտրությունն է, այդ պահանջն էլ պատահական նախատեսված չէ, որպեսզի հանրապետության նախագահը լինի ոչ թե մեկ քաղաքական թիմի թեկնածու, այլ լինի ընդհանուր անկախություն ունեցող անձ, և դրան պետք է ձգտի մշտապես իշխանությունը, երբ առաջադրում է թեկնածու, ցանկացած իշխանություն, ի վերջո Արմեն Սարգսյանը ընտրվել էր 3/4, ունենալով հնարավորություն չընտրվելու 3/4, բայց ընտրվել է 3/4, նման կարգավիճակը ընտրվելու դեպքում տալիս է անկախության լայն հնարավորություններ, այլ արձև որ պրակտիկի իմաստով Արմեն Սարգսյանը դրանից չօգտվեց, բայց դա կարևոր երաշխիք է, դա սահմանադրության նկատմամբ հարգանքի դրսևորում է, այս իշխանությունները արդեն իսկ հայտարարել են, որ իրենք պատրաստ են 2-րդ փուլով ընտրվելու հնարավորությանը, որը նախատեսում է ձայների 3/5, ինչ օրինակ ինչ արձագանք տալ նման հայտարարությանը, ես չեմ պատկերացնում, որովհետև իշխանության դիրքորոշումը առաջնային այն պետք է լինի, առաջադրել այնպիսի թեկնածու, որը այդպիսի լայն հանրային համաձայնություն իր անձի շուրջ ունենա, իսկ իրենք առաջադրում են քաղաքական թիմի անդամին։